Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ մենք աշխատում ենք ուղիղ եթերում ձեզ նույնպես տալով հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը։ Ձեր հարցերով զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.gov.tv.am հասցեով։ Այսօր հարգելի հեռուստադիտողներ, մենք որոշել ենք անդրադառնալ Կարմիր Խաչի հայկական ընկերությանը, հայկական Կարմիր Խաչի ընկերությանը, որովհետև բժշկական օրացույցում այսօր նշվում է որպես Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի օր։ Փորձենք հասկանալ, թե ինչու է հատկապես այս օրը ընտրվել եւ ինչ գործունեություն է ծավալում Կարմիր Խաչը Հայաստանում։ Այս առիթով մենք սիրով տաղավարենք հրավիրել հայկական Կարմիր Խաչի ընկերության առողջապահական սոցիալական բաժնի ղեկավար Լուսինե Քոչարյանին։ Նորից եմ հիշեցնում մեր հեռախոսահամարը 54 89 34, զանգահարեք ձեր հարցերով։ Բարև ձեզ, Լուսինե։ Բարև ձեզ։ Նախ շնորհավորում եմ, եթե սա համարենք Կարմիր Խաչի աշխատակիցների օրը, բայց ես որքան հիշում եմ, մայիսին է, այո, նաև անդրադարձ կատարվում Կարմիր Խաչի ընկերությանը։ Ինչ օր է սա, ինչու է նաև այս օրը հատկացվել բժշկական օրացույցում որպես Կարմիր Խաչի օր։ Անկեղծ ասեմ, նախ շնորհակալություն հրավերի համար, անկեղծ ասեմ, որ օրը մեր օրացույցում նշված է որպես Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաջին համագումարի օր, եւ մի փոքր կուզեմ ներկայացնեմ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն առումով, որ դա միակ կազմակերպությունն է, որը 3 անգամ արժանացել է Նոբելյան մրցանակի, առաջին անգամ հիմնադիրն է կոմիտեի Անրի Դյունանը ստացել խաղաղության Նոբելյան մրցանակ, եւ հետագայում 1917 եւ 1944 թվականներին հենց Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն։ Այո։ Այսինքն կոմիտեի համագումարի օրն է։ Առաջին համագումարի օրն է։ Անձնորում մի քանի օր են եղել։ 26-ից մինչև հոկտեմբերի 29-ը, եթե չեմ սխալվում, այսինքն 4 օր է համագումարների, դրանք նշվել են Կարմիր Խաչի շարժման օրացույցում։ Հասկանալի։ Ինքը շարժումը ունի 3 դերակատար՝ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, Կարմիր Խաչի եւ Կարմիր Մայքի միջազգային ֆեդերացիան եւ ազգային ընկերությունները։ Ես ներկայացնում եմ հայկական Կարմիր Խաչի ընկերությունը, այսինքն ազգային ընկերություն։ Ազգային ընկերությունը, որը Հայաստանի Հանրապետության տարածքում միակ ազգային ընկերությունն է, եւ ճանաչվել է Կարմիր Խաչի եւ Կարմիր Մահկի միջազգային ֆեդերացիայի կողմից, ինչպես նաեւ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմից, այսինքն շարժման լիիրավ անդամ է կամ Կարմիր Խաչի ընտանիքի լիիրավ անդամ է։ Այո։ Եվ երբ է ստեղծվել հայկական ազգային ընկերությունը։ Հայկական Կարմիր Խաչը հիմնադրվել է 1920 թվականին անկախ Հայաստանում, այն պահին, երբ բազմաթիվ խնդիրներ է ունեցել անկախ Հայաստանի Հանրապետությունը, եւ այս տարի մենք արդեն նշում ենք մեր հիմնադրման 96 ամյակը։ Քիչ է մնացել 100 ամյակին, փաստորեն։ Այո։ Եվ Լուսինե, հիմա եթե չեմ սխալվում, կան նաև Երևանում գոնե, ասենք թե Գերմանական Կարմիր Խաչ, իսկ ինչ են դրանք ներկայացնում իրենց։ Մենք ունենք բազմաթիվ համագործակիցներ, այսինքն ունենք, կոչեմ դուստր կամ ավելի շիտ համագործակից կողմեր, դրանք այլ ազգային ընկերություններն են, համագործակցում ենք ավստրիական Կարմիր Խաչի, դանիական Կարմիր Խաչի, շվեյցարական Կարմիր Խաչի, գերմանական Կարմիր Խաչի, իտալական, ամերիկյան, շատ են մեր համագործակից ազգային ընկերությունները։ Եվ դրանք ներկայացուցիչներ ունեն։ Եվ դրանք, եւ այո, ներկայացուցիչներ ունեն կամ ռեգիոնում, այսինքն եթե Անդրկովկասի մասն է խոսքը, կամ ունեն ներկայացություն անմիջապես այն հանրապետությունում, որտեղ այն պետությունում, որտեղ իրականացնում են ծրագրեր։ Կարմիր Խաչի մասին խոսելիս առաջին հերթին մարդիկ հենց ամենաառաջին մարդասիրական օգնություն ցույց տվող կազմակերպությունն են պատկերացնում, եւ ստերյոթին այն ծրագրերը, որ իրականացվել են հենց հիմնադրման պահից կամ կոմիտեի, հա, այդ առաջին համագումարի օրվանից սկսած, տարբեր են եղել ըստ ժամանակի թելադրանքի եւ ըստ իրավիճակի։ Շատ լավ գիտենք, որ գոնե մեզ մոտ Կարմիր Խաչը շատ ակտիվացավ երկրաշարժի տարիներից հետո։
Խնդրում եմ ասեք, որոնք էին նպատակները Հայկական Կարմիր Խաչի ընկերության 20 թվականին, երբ հիմնադրվեց, և ուր ենք հասել այսօր, հիմա որոնք են մեր այս ընկերության ամենահիմնական նպատակները։ Բնականաբար 20 թվականին դա հետ պատերազմյան բազմաթիվ ներգաղթյալներ, հետևաբար ծրագրերն և ամբողջ ներուժը, մարդասիրական ներուժը ուղղվել է այս ուղղությամբ։ Այս պահին մենք ավելի շատ իրականացնում ենք կանխարգելման ծրագրեր, եթե խոսեմ առողջապահական ոլորտի մասին, իրականացնում ենք ծրագրեր, որոնք ուղղված են նորից բնակչության տեղաշարժի, այսինքն միգրանտներին, սիրահայերին ուղղված ծրագրեր ունենք, ծրագրեր շատ ակտիվ ենք նաև աղետների կառավարման և արագարձագանքման ոլորտում, քանի որ Հայաստանի Հանրապետության մեծ մասը, տարածքի մոտ 90%-ը ենթակա է տարբեր տեսակի աղետների, հետևաբար Կարմիր Խաչը ունի համապատասխան ներուժ և կարողություններ այս ոլորտում իրականացնելու աշխատանքներ։ Եթե կոնկրետ խոսեմ առողջության մասին, որը ինձ ավելի հոգեհարազատ ոլորտ է, ապա իրականացնում ենք ծրագրեր, կանխարգելման ծրագրեր ոչ վարակիչ հիվանդությունների վերաբերյալ, և իրականացնում ենք նաև ծրագրեր ուղված այն վարակիչ հիվանդություններին, որոնք հատկապես հատուկ են բնակչության խոցելի խմբերին։ Այո, դա տուբերկուլոզ, միավձիա, ինչպես նաև այս հիվանդությունները առաջացնում են որոշակի խարան, և բնակչության այս խմբերը հատկապես խոցելի են դառնում են առումով, որ առանձնանում են հասարակությունից, այո, իրենց համարելով խարանված կամ փորձնելով թաքցնել իրենց կարգավիճակը։ Այսինքն այդ մարդկանց ոչ միայն առողջապահական կանխարգել հիվանդության կանխարգելման կամ բուժման ծրագրերով եք զբաղվում, այլ նաև նրանց սոցիալական ներառման հարցերն եք։ Այո, բնականաբար, որովհետև ինքը բաժնի անվանումն էլ կհուշի սոցիալ առողջապահական ուղղությունը, դա մեր ռազմավարական կարևորագույն ուղղություններից է, և ցուցաբերում ենք սոցիալ հոգեբանական աջակցություն, և կանխարգելում ենք հիվանդության բարդությունները, հիվանդության առաջացումը, հիվանդության տարածումը, ինչպես նաև սոցիալական աջակցություն, քանի որ կան հիվանդություններ, որոնք հատուկ են հենց սոցիալապես խոցելի խաբերին, ու հետևելով իր առաքելությանը մարդասիրական ուժի մոբիլիզացմամբ նվազեցնել բնակչության խոցելիությունը նվազեցնել, ինչը մեր առաքելությունն է, հետևաբար աշխատում ենք բոլոր ուղություններով բնակության խոցելիությունը նվազեցնել։ Լուսինե, դուք նշեցիք համագործակցության մասին, որ տարբեր ազգային ընկերությունների հետ ունեք լայն համագործակցության ծրագրեր, իսկ հենց միջազգային Կարմիր Խաչի կոմիտեի հետ, այսինքն այն համակարգող մարմինը, որը կենտրոնացնում է բոլորի ձեր աշխատանքը, ինչպիսի հարաբերությունների մեջ եք, որպես մայր և դուստր, թե այսինքն ես ուզում եմ հասկանալ նրանց ծրագրերը ամբողջությամբ փոքր մասշտաբներով իրականանում են նաև մեր երկրում, թե յուրաքանչյուր երկրի համար առանձին ըստ պահանջի ծրագրեր են ներկայացվում և այնտեղ հաստատվում են, հետո սկսում եք իրականացնել։ Այս առումով կուզենայի նշել, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, Կարմիր Խաչի և Կարմիր Մայքի միջազգային ֆեդերացիան և ազգային ընկերությունը նույն ընտանիքի հավասարազոր կողմեր են, ամեն մեկը ունի իր կանոնադրությունը, սակայն նրանք համախմբվել են մի նպատակի շուրջ, դա է նվազեցնել մարդկային տառապանքը, թեթևացնել մարդկային տառապանքները և պաշտպանել մարդու արժանապատվությունը, և ունեն նույն հիմնարար սկզբունքները, սակայն դրանք տարբեր կազմակերպություններ են, ամեն մեկը իր առանձին կանոնադրությունով։ Մենք հանդիսանելով այս ընտանիքի լիիրավ անդամ և լինելով, ինչպես նաև լինելով ՀՀ կառավարությանը օժանդակ կառույց մարդասիրական ոլորտում, իրականացնում ենք այն ծրագրերը, որոնք գերխնդիր են այդ պահին մեր երկրի համար։ Եվ մեր համագործակցությունը աջակցում է մեզ նրանում, որ մենք ստանում ենք ֆեդերացիայից
Portagitakan ajacțiun, այսինքն կան արդեն մշակված ուղիներ, մշակված նյութեր, եթե խոսենք կրթական թեկուզ նյութերի մասին, կա բավականին փորձագիտական ներուժ, որը ֆեդերացիան կարողանում է տրամադրել, ինչպես նաև արտակարգ իրավիճակների դեպքում, եթե շտապն պետք է աջակցություն ցույց տալ բնակչության մի խմբի, որը տուժել է որևէ աղետի պատճառով, ապա այս դեպքում ֆեդերացիան օգնում է մեզ արագ արձագանքել։ Այս համագործակցությունը մենք շատ ենք գնահատում և գնահատում ենք մեր բոլոր գործընկերներին, այն քույր ազգային ընկերությունների, ում հետ համագործակցում ենք որպես հավասարազոր պարտներներ, համագործակից կողմեր։ Այո, Լուսինե, այստեղ հարց ունենք, Արուսիա Գևորքյանն է մեզ գրում, ասում է, հարգելի Լուսինե, խնդրում եմ ասեք, ինչպես կարելի է դառնալ Կարմիր խաչի կամավոր, ես շատ եմ լսել Կարմիր խաչի կամավորների մասին, ինքս ուսանող եմ և հետաքրքրված եմ կամավորական ծրագրերով, դա ինչպես է հնարավոր։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Կամավորությունը Կարմիր խաչի շարժման 7 հիմնարար սկզբունքներից մեկն է և մենք ունենք շատ կամավորներ, որոնք մեծ ներուժ են մեզ համար և մեզ աջակցում են բոլոր ծրագրեր իրականացնելու համար։ Շատ հեշտ է կամավոր գրանցվել հայկական Կարմիր խաչի ընկերությանը, պետք է մոտենալ գրասենյակ, Պարոնյան 21 հասցե, լրացնել դիմում, ծանոթանալ բոլոր են աշխատանքներին, որ իրականացվում են, ընտրել հոգեհարազատ ոլորտ և արդեն բաժնի աշխատակիցները բաժինը կաշխատեն կամավորի հետ, համապատասխան կրթություն կտան, նայած որ ոլորտն է։ Որքան ժամանակ է տևում այդ կրթությունը, նախապատրաստվելը, այսինքն այն պահից սկսած, որ կամավորն արդեն կարող է որևէ ծրագրում աշխատել։ Այն պահից սկսած, որ կամավորը գրանցվում է և հայտնում է իր հետաքրքրությունը որևէ ոլորտում, այդ պահից սկսած այդ ոլորտում իրականացվող բոլոր կրթական բաղադրիչներին սկսում է մասնակցել, որպես կամավոր կրթվում է, պատրաստվում է։ Օրինակ, եթե մեր բաժնում է, դա միավ ձիահին ուղված ծրագիր է, հետևաբար կամավորը անցնում է հատուկ կրթական դասընթաց հիվանդության մասին, դրա կանխարգելման մասին, ինչ խնդիրներ ունեն այն անձինք, որոնք տարապում են այդ հիվանդությամբ, ինչպես է կանխարգելվում հիվանդ, որպեսի ճիշտ ինֆորմացիա, հետագան ճիշտ տեղեկատվություն կարողանա կամավորը տրամադրել այն բոլոր անձանց, ովքեր որևէ հարցով կդիմեն։ Շատ կան կամավորներ, օրինակ հենց առողջապահական, սոցիալական ծրագրերում։ Ընդհանուր հայկական Կարմիր խաչի ընկերությունը այս պահին ունի 3400 կամավոր, որոնք ընդգրկված են տարբեր ծրագրերում, կոնկրետ մեր բաժնի համար հստակ թիվ չեմ կարող ասել։ Նրանք բոլորն ակտիվ են, Լուսինե։ Բնականաբար ոչ, քանի որ անձնական, եթե խոսում ենք անձնական հատկությունների մասին, նախ հետաքրքրություններն են տարբեր, զբաղվածությունն է կամավորների տարբեր և ակտիվությունն է տարբեր, բայց ունենք շատ ակտիվ կամավորներ, որոնք ամեն օր, այսինքն ամենօրյա աջակցություն են տրամադրում մեզ իրականացնել մեր ծրագրերը և ունենք կամավորներ, որոնք ելնելով իրենց զբաղվածությունից քիչ ավելի պասիվ են, բայց նրանք բոլորը հնարավորինս ընդգրկված են այդ բոլոր կրթական կամ լայնածավալ միջոցառումներին, որոնք նույնպես իրազեկման ակցիաներ են, այսինքն իրենք ստանում են ինֆորմացիա, որպեսզի մասնակցեն լայնածավալ իրազեկման ակցիայի։ Շատ լավ, հիմա անդրադառնանք հենց ձեր բաժնի ծրագրերին, դուք նշեցիք որոշ հիվանդություններ, որոնց կանխարգելման համար իրականացնում եք համապատասխան միջոցառումներ, այդ թվում և իրազեկման միջոցառումները, որքան ես պատկերացնում եմ, ես կարդացի ձեր էջում, որ խոսքը միավ ձիահի մասին է, ինչպես և դուք նշեցիք, տուբերկուլյոզի, հեպատիտի, թմրամոլության և նաև տնային խնամքի, փորձենք սրանցից յուրաքանչյուրը մասին հասկանալ, հա, յուրաքանչյուրի ծրագրի, ինչ եք անում, կոնկրետ որտեղ և ընդհանրապես հայկական Կարմիր խաչը ունի մարզերում ենթաճյուղեր, թե ամեն ինչ այստեղ է կենտրոնացված և դուք պարբերաբար պարբերական այցելություններով եք այնտեղ կարգավորում հարցերը։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունը ունի 11 մարզային, 3 տարածաշրջանային և 52 համայնքային մասնաճյուղ։ 3 տարածաշրջան, այսինքն Վրաստանում նույնպես ունենք։ Տարածաշրջանային ասելով մարզի ներսում տարածաշրջան են, ասենք Ստեփանավանի տարածաշրջան, սենց ասեմ։ Արցախում ունենք, Լուսինե։ Արցախում չունենք։
հասկանալի է, բայց մեր բոլոր մարզերում փաստորեն մեր բոլոր մարզերում ինչը հնարավորություն է տալիս մեր բոլոր մեր ծրագրերը իրականացնել բոլոր մարզերում, բոլոր իհարկե Արցախնել է մերը, հա, Հայաստանի մարզերը նկատի ունեմ, այո, իրականացնել լայնածավալ միջոցառումներ, ընդգրկել ամբողջ Հայաստանի հանրապետության տարածքը եւ որպես նախապատմություն ասեմ, որ մոտ 10 տարի հայկական կարմիր խաչի ընկերությունը իրականացրել է մի ծրագիր, որը կոչվում է սոցիալական աջակցություն տուբերկուլոզով հիվանդների։ Այո։ Այս դեպքում սա ինչով էր հետաքրքիր այս ծրագիրը, որ մենք տրամադրում ենք աջակցություն Հայաստանի Հանրապետության բոլոր գրանցված տուբերկուլոզով հիվանդներին բոլոր մարզերում։ Ինչ տեսքով։ Եվ ամիսը սպասարկում ենք մոտապես 700 տուբերկուլոզով հիվանդ, նրանք ստանում են հետևյալը, ստանում են ճանապարհածախս, քանի որ տուբերկուլոզով հիվանդները ամեն օր գնում են պոլիկլինիկա դեղ ստանալու եւ իետ, այսինքն ճանապարհածախսի խնդիր ունեն, ստանում են սննդային եւ հիգենիկ փաթեթներ, ստանում են կրթական միջոցառումներ իրականացվում, ինչպես նրանց ընտանիքի, անդամների, համայնքի, բնակիչների եւ հենց իրենց հետ եւ տրամադրում էր հոգեբանի աջակցություն։ Այսինքն մի ամբողջ փաթեթ սոցիալական աջակցության տեսքով այս հիվանդները ստանում են բոլոր գրանցված հիվանդները Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով։ Ընտանիքի անդամների հետ կատարվող աշխատանքը ինչով է առանձնանում, այսինքն եթե տվյալ ընտանիքում կա տուբերկուլոզով մարդ, անպայման այդ մասին պետք է կիրթ լինեն դրա նկատմամբ, հա, նաև ընտանիքի մյուս անդամների շատ կարևոր, շատ այս դեպքում շատ կարևոր է եւ հատուկ կարևոր է ընտանիքի հետ աշխատանքը, քանի որ պատկերացրեք ընտանիքի անդամների սարսափը, եթե իրենք գիտեն, որ տանը ունեն վարակիչ հիվանդ, բացի այդ օթակաթիլային է վարակը իդեպ փոխանցում, այսինքն ավելի է մեծանում վախը եւ սարսափը, նաեւ ունեն հիվանդ, որը ի վիճակի չի լինելու որոշ ժամանակ աշխատել եւ ունի ամենօրյա բուժման խնդիր եւ ունի ճիշտ սննդի, ճիշտ հիգենայի խնդիր, այս բոլորը խնդիրներ են ընտանիքի համար եւ շատ ժամանակ մեր հոգեբանը աշխատում էր հենց ընտանիքի հենց անդամների հետ առաջինը, փորձելով նվազեցնել այս վախը, նվազեցնել այն վախը, որ իրենք խարանված կլինեն եւ կառանձանան համայնքից, որ իրենց մատով ցույց կտան, այս բոլորը խնդիրներ էին, որ պետք էր լուծել այս ծրագրի շրջանակներում եւ տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային ծրագրի հետ համատեղ էր այս ամենը։ Այո, մենք հանդիսանում ենք, հիմա դեռ շարունակվում է լուսինը, մենք հանդիսանում ենք ենթաստացող ծրագրի, ծրագիրը ֆինանսավորում էր Global Fund-ի կողմից, որի ստացողը առողջապահության նախարարությունն է եւ հայկական կարմիր խաչի ընկերությունը, հանդիսանում էր ենթաստացող։ Ներկայումս ծրագիրը շարունակում է տուբերկուլոզայի ազգային գրասենյակը, իսկ մենք իրականացնում ենք ֆեդերացիայի աջակցությամբ միայն Կոտայքի մարզում սոցիալ հոգեբանական աջակցություն տուբերկուլոզով հիվանդներին, ընտրեցինք Կոտայքի մարզը, քանի որ Կոտայքի մարզում հիվանդների թիվը այդ պահին ամենաբարձրն էր։ Հասկանալի է, Լուսինե, մենք ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, ալո։ Բարև ձեզ։ Ես 80 տարեկան եմ, Եվրոս քաղաքի հաշմանդամ, ծայրանդամների պրոբլեմներ ունեմ, ամառը ոտիս թաթերը, ձեռներս սառում են, ես ֆիզիոթերապիա բուժման կարիք ունեմ, կարող են ինձ օգնել դեպ կարմիր խաչում։ Շնորհակալություն կանխարգելման ծրագրերի մեջ այս հարցը երևի թե չի մտնում։ Ճիշտ ասած, արդեն նշեցի, որ մենք իրականացնում ենք կանխարգելման ծրագրեր եւ բուժման ծրագրերը մեր ոլորտում չեն, հուսով եմ, որ մեր վերականգնողական կենտրոնի վերաբերյալ առանձին հաղորդում կունենանք եւ հեռուստադիտողը կստանա իր հարցի պատասխանը ծրագրի շրջանակում։ Հարգելի հեռուստադիտող, Կարմիր խաչը ունի վերականգնողական կենտրոն, որի մասին մենք բոլորը շատ լսել ենք, գիտենք, ռեհաբիլիտացիոն կենտրոնը, դա առանձին թեմա է եւ այնտեղ է, որ հնարավոր է այդ վերականգնման process-ները իրականացնել գործողությունները, Լուսինեն ավելի շատ ղեկավարում է կանխարգելման ծրագրերը եւ այստեղ ձեր հարցի պատասխանը չի մտնում, խոստանում եմ, որ մեկ անգամ կհրավիրենք նաեւ ռեհաբիլիտացիոն կենտրոնի ներկայացուցչին, որպեսզի մանրամասն լսի հեռուստադիտողը պատասխանը։ Տուբերկուլոզի ծրագիրը փաստորեն հիմա արդեն մի փոքր մասն է, որ Կարմիր խաչը իրականացնում է Կոտայքի մարզում։ Ֆեդերացիայի աջակցությամբ իրականացնում ենք
aveli șat cărtagane, cărtagane zragire, cotaki marzi hivan neri, antaniki antam neri. Aio, antnenk mi avdiahi. Noriț nășem vor mi avdiahi volor tumunen, noriț e cartar neri porțaruțiun, noriț global fondi, finanța vor manșorgeana, cnerumira canat felențera greer, tâmbra molneri șorgeanum, vânasine vazerițum, mai sincan hânara vânus neanț pașpanel mi avov varac veluț. El ne lovne ransvar ca gățiți, nergam în Siria ca națiune, țăragiri american ca Mirhaci, Hamagorța cu țiamp, lorul marzum, ierita sarnării șorceanu. M-a velișat Iria Zekman țăragire, ierita sarnării șorceanu, talat fumete, recat fuțiun mi-a aptia himasi, dragan Hargelman, varca găța in gorțon, riski gorțon ne rivera bereal, inci pe snaiev, ca ajac cu țiamp, entron, marza in masna ciuhu, lorul. Lorul e Shiraki Marzer, un generic. Iar cum asna ciuhmel, ca ajacțuan kentroner, vor te caroche în motenal, anierita sarzuichere, vorung, barbera barg, numen artierchir, așhatelu, asink în hamaren, ca spes așhatan ca în migrația ei. Iev, es antaniknere, așa geamna cu numen harțer, hens mi-a vica în hargelman, masin ca nivor gândme ier, că ne vor te-a mi-a avut hivanda tuțune bavagan, invazia, hivanda tuțune barțre, Ucraina, e rusa stani daș nuțun, e irenț harțeri patashanere stana lui Hamar, galise ne sa geac tuțean kentron. Lusine, duc, incipese într-un marzele, dragrele irea ca națne lui Hamar, orina că tuberculoz nasațic vor zut vicea ca gracanta via nerov, vor canșate ai teh. Hivant neritiva, ha? Bait mi-a vdiai het capvat, mi-cani anca mencandra dar tu nețelen Kiev, cotaiki nereotun gherar cu nichi marzen, nu impes, șat, hotelie ai sarum, vor vete hens ait marziten, amenașat, așhatan ca in migrant nerelinum. Bait duc, dragire, avut nereotun și la Kiev lor marzeru mec Iria Canas, nu ies bolor marzele carte harnă țider, bet în cati unem întruțiune hat ca pe inci himan vrea e catar. Mi ca ni gorțunez de cum haș viar nu, oamenii arăcine vigea ca gruțiune, vigea ca gruțiune, imigea lui voci mea în hivan dat ce am tăvial nere în întârvu, mai în aiev social tante sa cam voroș tăvial nere în cocta gorțum, ahcatuțan, măcar dacă mă gorțează și cuțan, măcar dacă inchipes naiv HP în arnum tăvial masnaciuri care au cuțiun nere. Asta în cani cam avor ca ince hânarea vor cazma pe noi în agea cuțean kentrone, varumen cam avor nere, bolor da sunt ați nere, varumen cam avor nere, e cani vor mi avzi aici raghire. Irea ca națiune bolor hamasara nerum, colegi nerum, mai sunt când poker informațion se ia neren din un naiv, cartaca în asta tuțiun neritiv ne este de hagațel, ca nu și raghi lor marzum bava ca nici arte în cartaca în asta tuțiun neri, e hânarea vor mec, asenc, mec informațion se ia ai miciotsov, avelișat îți ați cui tunenal. Esa arumov, intervelen, es marzere. Hascanalie. Hajor zerți reagire, hepatitne. Aio? Hepatitin ուղված ճիշտ ասած ծրագիր չունենք, սակայն միավձյայի կանխարգելման շրջանակներում, քանի որ եթե խոսեմ ներերակային թմրամիջոցներ օգտագործողների շրջանում իրականացված ծրագրին, նույն միանվագ օգտագործման այդ ամբողջ ներարկիչները այդ ամեն ինչը նաև կանխարգելում էր հեպատիտի տարածումը։ Միայն այս առումով ենք հեպատիտին առնչվել, սակայն շատ հետաքրքիր թեմա է եւ մտածում եմ ինչ կարելի անել այս ոլորտում։ Լուսինե, մենք այստեղ նորից ունենք հարց, մեկ վարկյան։ Հեռուստադիտողը գրում է, խնդրում եմ ասեք, ինչ ձևով կարող են ձեր ծրագրերում ընդգրկվել բազմազավակ ընտանիքները, սոցիալապես անապահով բազմազավակ ընտանիքները հենց այդ կանխարգելման ծրագրերում։ Շատ ինչ լսում է հեռուստադիտողը, պաստորեն հենց կանխարգելման ծրագրերի մեջ։ Ունեք ասենք թե առանձին մոտեցումներ բազմազավակների համար կամ… Բնակչության խոցելի խմբերի համար նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունենք, եթե վերցնենք, որ բազմազավակ ընտանիքը ինքը ունի բազմաթիվ խնդիրներ, այս առումով ունենք, նրանք մեր ուշադրության կենտրոնում են, որպես խոցելի խավ։ Այո, սակայն եթե խոսեմ կանխարգելման ծրագրերի մասին,
piti este cum andradar na marte maroccha pagans arătuneri hasan eluțiane. Menk carogeng ughaki motetne la roccha pagans arătuneri esentanic neri naisinca iete ireng merzragri sorjanac nerum diabetic ragri cam miav diai cam hargelman cam tuberculozi cam tangatat al cam tenaihanam. Iete ireng unen tane ne manchantir benaganabar. Առաջին հերթին, որպես խոցելի ընտանիք, իրենք կընդգրկվեն ծրագրում, չնայած չգիտեմ բնակավայրը, քանի որ տարբեր ծրագրեր տարբեր մարզերում են իրականացում, ամեն դեպքում, որպես խոցելի ընտանիք, եթե իրենք ունեն առողջապահական ծառայությունների հասանելիության խնդիր եւ մենք մեր կանխարգելման ծրագրերով կարող ենք աջակցել, իրենք առաջին հերթին կընդգրկվեն։ Հասկանալի է։ Իսկ ձեր մարզային ընդհանուր ճյուղերից որն է ձեր գնահատմամբ ամենա ուժեղը իր այդ ռեսուրսներով եւ կամավորների եւ այլ հնարավորությունների, այսինքն որ մարզերն են ակտիվ կարմիր խաչի գործունեության մեջ։ Ճիշտն ասած բացարձակ չի ուզենա գնահատական տալ, բացարձակ որտեղ բոլորն էլ համարում եմ իմ գործընկերները եւ բոլորն էլ հավասար աշխատում են բոլոր ուղություններով, ուղղակի կա երևի կան մարզեր, որտեղ ծրագրերը ավելի ակտիվ են, շատ են ելներով նրանից, որ այդ մարզը աղետների առումով ավելի վտանգավոր է, կամ հիվանդացության մակարդակը բարձր է, կամ աղքատության մակարդակն է բարձր, բնականաբար այդ մարզին ավելի հնարավորություն է տրվել իր կարողությունները զարգացնել, եւ կամավորները ավելի ակտիվ են եղել, իրենք էլ են իրենց կարողությունները զարգացրել, բայց այն առումով, թե իրենք մյուս մարզերը ակտիվ են կամ պասիվ, այս առումով տարբերություն չի ուզենա դնել։ Հասկանալի է։ Եվ խոսենք իհարկե նաև ձեր վերջին, որ կարծեմ նոր եք սկսում այդ տնային խնամքի հետ կապված ծրագիրը, ես ճիշտ եմ, որ դա նոր, համեմատաբար նոր ծրագիր է, ինչ է դա իրենից ներկայացնում և սա որտեղ եք իրականացնել։ Երկու ծրագիր միանգամից սկսեցինք, մեկը շաքարային դիաբետի կանխարգելումն է Արարատի մարզում, որը իրականացնում ենք դանիական կարմիր խաչի հետ համագործակցությամբ, շատ կարևորում եմ այս ծրագիրը, քանի որ մեր կառավարության համար ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարը այս պահին առաջնահերթություն է և առողջապահության նախարարությունը շատ ակտիվ աշխատում է ոլորտում և շատ ուրախ եմ, որ կարողանանք նրանց կողքին լինել և աշխատել շաքարային դիաբետով հիվանդների հետ կանխարգելելու համար նրանց մոտ բարդությունները, ինչպես նաև կխոսենք առողջ ապրելակերպի մասին դպրոցներում, որպեսզի շաքարային դիաբետի դեպքերը նվազեցնենք։ Բայց երկրորդ ծրագիրը շատ ավելի լայնածավալ է և մի ոլորտի է անդրադառնում, որտեղ աշխատանքներ շատ բացեր կան, այսպես ասեմ, սոցիալական ոլորտն է եւ տարեցների խնամքն է։ Այստեղ համագործակցում ենք շվեյցարական կարմիր խաչի հետ և Մոնակոյի կարմիր խաչի հետ, նրանց ֆինանսավորմամբ եւ աջակցությամբ, որ կարողանում ենք այսօր ծրագիրը ներդնել Հայաստանի Հանրապետության Շիրակի եւ Լոռու մարզերում։ Ահա համագործակցում ենք շատ սերտ աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության հետ և շատ շնորհակալ ենք նրանց, նրանք ցանկացած հարցում պատրաստ են աջակցել և մեր կողքին լինել։ Ծրագիրը նոր է մեկնարկել և իր մեջ ունի տարեցների փուլով է լինելու։ Ինքը ու ի՞նչ է նախատեսված, այսինքն սկզբում հաշվառում և գտնում եք, հա, այդ բոլոր տարեցների հիմա ամենադժվար փորձն ենք։ Պարտադիր է, որ այդ տարեցը որևէ մարդը որևէ հիվանդություն ունենա, դրա մեջ կա առանձին օղակ պալիատիվ խնամքի կարիք ունեցողների համար, մի քիչ ներկայացրեք, խնդրում եմ, թե որտեղից եք սկսելու և դեպի ուր եք գնալու, այսինքն վերջում դուք ինչ եք ուզում ունենալ։ Նախ, քանի որ խոսեցիք պալիատիվ խնամքից, ասեմ, որ փոխմբռման հուշագրեր ստորագրվեցին եւ առողջապահության նախարարության հետ եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ եւ մեր աշխատանքը մինչեւ այդ ներկայացվել էր, թե ինչ է իրականացվելու ծրագրի շրջանակներում, որպեսզի մենք տրամադրենք տնային խնամք, պրոֆեսիոնալ տնային խնամք, սակայն չանցնենք այն սահմանը, որը արդեն բժշկական օգնություն է համարվում։ Շատ լավ։ Այս դեպքում պալիատիվ խնամքին չեն անդրադառնում։
Իրականացվելու է տնային խնամք, երեք մակարդակի խնամք պրոֆեսիոնալ բուժքույրերի կողմից, այսինքն դրանք են մարդիկ են, որոնք ընդհանրապես տարեցները, դրանք մարդիկ են, որոնք ունեն բազմաթիվ առողջապահական խնդիրներ, եւ վերջերս Բայց բուժքույրը այդ դեպքում չի ստացվում բժշկական Այո, ինքը իրականացնելու է բժշկական միջամտություն, սակայն դա չի լինելու բժշկական օգնությամբ եւ սպասարկման տեսակ, դա լինելու է խնամք, որը իրականում սոցիալական սոցիալական տերմին է։ Այսինքն, եթե ավելի պարզ ասելու լինենք, օրինակ, եթե բժիշկը նշանակել է որևէ դեղորայք, որը պետք է ներարկվի տվյալ բուժքույրը գնալու է եւ այսինքն ինքը բուժում չի նշանակելու, ինքը հասկանալ բուժքույրը նկատի ունեմ, ասենք ինչ որ բժիշկներ են ընդգրկված։ Կապը շատ սերտ է լինելու առաջնային օղակի հետ։ Այո։ Այսինքն կապը շատ սերտ է լինելու պոլիկլինիկական տեղամասային բժիշկի հետ կամ ընտանեկան բժիշկի հետ։ Եվ բոլոր նշանակումները, որ կկատարի բժիշկը, իրականացնելու է բուժքույրը, եթե այդ մարդը ունի նորից հասանելիության խնդիր, այսինքն չի կարող իր անկողնուց վեր կանալ եւ ամենուր գնալ ստանալ իր ներարկումը, ունի տնային խնամքի կարիք, այս դեպքում բուժքույրը իրականացնել է պրոֆեսիոնալ խնամք։ Եթե դա կլինի պարկելախոցի մշակում, դա կլինի ներարկում, դա կլինի դեղերի ստանալուն հետևում, հա, որ ճիշտ ժամերին, ճիշտ ընդմիջում։ Բուժքույրերը դրա համար կվարձատրվեն, ոչ թե կլինի կամավոր աշխատանքներից։ Բուժքույրերը դրա համար կվարձատրվեն, այսինքն դա կլինի մեր աշխատակազմը։ Այո։ Երկրորդ օղակը դա կոչվեն տնային խնամողներ, որոնք կիրականացնեն սոցիալական մասը խնամքի, այսինքն ինքը կլինի ինտեգրացված բժշկա-սոցիալական խնամք, որը մոդել, որը մենք փորձում ենք ներդնել շվեյցարական Կարմիր Խաչի հետ եւ հետագայում ներկայացնել որպես լավագույն մոդել, այսինքն ծրագիրը ցույց կտա։ Այո։ Ծրագրի ընթացքում մենք այն կփորձարկենք։ Այս սոցիալական տնային խնամողները արդեն իրականացնեն սոցիալական խնամքը, այսինքն մարդու մարմնի հիգենան կպահեն, եթե ինքնուրույն չի կարողանում հագնվել, ուտել, այդ մասերը կպահեն եւ նաեւ կամավորներ ընդգրկված կլինեն, եթե տնային խնամքի պրոֆեսիոնալ փուլից շահառուն դուրս է եկել, արդեն իրեն լավ է զգում եւ նաեւ չունի սոցիալական խնամողի կարիք, տնային օգնականի կարիք, արդեն կամավորը կանի այցելություններ, քանի որ նրանցից շատերը մեր շահառուներից ենթադրում ենք, որ շատերը կլինեն միայնակ կամ միայնակ ապրող, այո, կամ մենակ ապրող տարեցներ։ Բացի այդ, մի փոքր լայնացրել ենք շրջանակը, ընդգրկել ենք նաեւ հաշմանդամների եւ քրոնիկ հիվանդություններ ունեցողներին, որպիսի տարիքային սահմանափակում չդնենք, եթե մարդը իրականում հաշմանդամություն ունեցող անձ է եւ ունի տնային խնամքի կարիք, անկախ տարիքից, անկախ տարիքից մենք հնարավորություն ունենանք նրանց նույնպես տրամադրելու այս պրոֆեսիոնալը կամ կիսապրոֆեսիոնալ խնամքը։ Այո, Լուսինե, այստեղ մի հարց են ուղարկել հեռուստադիտողները, դուք երևի արդեն մասամբ պատասխանեցիք, ասում է տնային խնամքի համար ընտրվելու են միայնակ տարեցները, թե ընտանիք ունեցողները նույնպես կարող են ընդգրկվել այդ ծրագրի մեջ։ Ես մի մտավախություն ունեմ, որ որոշ ընտանիքներ կարող են պարզապես օգտվել այդ հանգամանքից եւ ամբողջությամբ թողնել խնամքի հարցերը տվյալ ծրագրի մասնակիցների վրա։ Հետաքրքիր բան է գրել։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Այս դեպքում դուք ասացիք, որ հիմնականում երևի թե երևի միայնակ կամ մենակ բնակվող, բայց քանի որ ընտանիքը ինքը շատ դեպքերում կանգնում է լուրջ խնդրի առաջ, այսինքն ընտանիքի միակ աշխատողը չի կարող թողնել իր աշխատանքը եւ խնամել տան տարեցին կամ հաշմանդամություն ունեցող անձին կամ հիվանդին այդ պահին, ու զրկելով ամբողջովին եկամուտից ընտանիքը։ Այս դեպքում նույնպես, եթե ընտանիքը ունի այսպիսի սոցիալական խնդիր, տնային խնամք կիրականացվի, այսինքն ամեն շահառու ստանալու է խնամք ելնելով գնահատումից, նախնական գնահատումից, այսինքն անհատապես դեպքերը դիտարկվելու են, գնահատվելու են, քանի տարեց պետք է ներառվի այս ծրագրի մեջ մոտավորապես։ Այս փուլում, քանի որ հիմա մենք ծրագրի ամենադժվար փուլում ենք, այսինքն իրականացվելու է հետազոտություն, նախնական գնահատում որպես գիտական հետազոտություն, այսպես ասեմ, հետո շահառուներին, ընտրված շահառուներին հատ-հատ գնահատում է իրականացվելու։ Դրա համար առաջի տարվա համար մենք ընտրել ենք ընդամենը 20 շահառու թիվ։
այս տիպը, որպիսի կարողանանք առանձին առանձին գնահատում իրականացնել եւ տրամադրել խնամք, արդեն մյուս տարվանից սկսած եւ մինչեւ 4-րդ տարվա վերջը մենք ունենանք 200 շահառու, որոնք տանը կստանան տնային խնամք։ Բացի այդ ծրագիրը միայն տնային խնամքի բաղադրիչ չունի, ունի շատ կարեւոր բաղադրիչ, որը կոչվում է ակտիվ ծերացում կամ առողջ ծերացում։ Այո, այս կոնցեպտը առողջապահության համաշխարհային կազմակերպության կոնցեպտն է եւ ենթադրում է, որ իրենց կյանքի որակը բարելավելու համար եւ իրենց լիարժեք համայնքի անդամ զգալու համար տարեցը պիտի օրը կազմակերպի, այո, նրան պետք է փորձենք հասարակություն ինտեգրել, նրա ռեսուրսները օգտագործել, նրան այն, որ ինքը ինքնաբավ է եւ իրենը զգում է պիտանի այս հասարակության համար, արդեն նրա առողջության ցուցանիշները կարող են բարելավել։ Շատ հետաքրքիր կողմ է, որովհետեւ այդ մասին մեզ մոտ կարծես թե ճիշտ ասած ինձ համար էլ որպես մասնագետ այս մասը շատ է գրավել ծրագրի, որտեւ երթե խոսում ես որպես հանրային առողջության մասնագետ ու նայում ես բնակչության ընդհանուր առողջության ցուցանիշներին, այս առումով ես կարծում եմ, որ մենք զգալի հաջողություն ենք գրանցելու եւ ստեղծվելու են համայնքային խմբեր, որոնք հենց տարեցների ուժեր են ստեղծվելու, տարեցների ակտիվությունն է պահանջվում եւ իրենք փորձելու են համայնքին օգտակար լինել, ինչպես նաեւ ազդել ինչի ոչ այն որոշումների վրա, որ կայացվում են համայնքում։ Հասկանալի է։ Մեր հեռուստադիտողները հատկապես երիտասարդ ակտիվ են, հատկապես էլեկտրոնայինով հերին է, հա, գրում է սիրելի Լուսինե, խնդրում եմ ասեք, թե Լոռու մարզում այդ տարեցներին ինչպես եք ընտրելու, եթե իմ տատիկը բնակվում է գյուղում, նա կարողանալու է մասնակցել ծրագրին, թե ոչ, գյուղը բայց չի նշել, ինչպես է այդ ընտրությունը կատարվելու։ Ճիշտ ասած, հարցերը մեկը մեկից հետաքրքիր են ու հնարավորություն են տալի ավելի մանրամասնել ծրագիրը։ Այս պահին մենք սկսում ենք քաղաքային համայնքներում, Գյումրի եւ Վանաձոր։ Քաղաքային մոդելն է այս տարի փորձարկվելու, բայց քանի որ նախարարության հետ երկար աշխատելուց եւ վիճակագրությունը նայելուց եւ բոլոր այս ոլորտում աշխատող կազմակերպությունների հետ շատ ծերտ համագործակցելու արդյունքում մենք հայտնաբերեցինք, որ գյուղական համայնքներում նման ծառայություն ընդհանրապես չկա, այսինքն գյուղական համայնքների տարեցները որևէ ծառայություն չեն ստանում, որոշեցին մյուս տարվանից, այո, եւ բարի հարևանների օգնություն աջակցությունից մենք որոշել ենք նաեւ գյուղական մոդելը ունենալ տնային խնամքի եւ ներդնել է ծրագիրը գյուղական համայնքներում, համայնքները նորից կընտրվեն գնահատման հիման վրա, այն ամեն ինչ ինչ որ անում ենք, դրա համար սկզբից հավաքում ենք փաստարկներ, այսինքն ցանկացած միջոցառում որ անում ենք, նախորոք գնահատում է լինել, ու ինչպես շահառուների մենք առանձին գնահատելու, այնպես էլ գնահատում կիրականացնենք, կընտրենք այն խոցելի համայնքները, որտեղ մեր դերը մեծ կլինի եւ ակնկալվող արդյունքն է զգալի կլինի, եւ կընտրենք նաեւ գյուղական համայնքներ։ Հասկանալի է։ Շատ հետաքրքիր էր Լուսինե, իհարկե հետաքրքիր կլիներ ավելի մանրամասնություններ նույնպես լսել, ասենք թե իսկ երբ կսկսվի հենց արդեն ծրագրի հիմնական փուլը, հա, այդ ընտրությունից հետո, երբ այդ տատիկներն ու պապիկներն իրենց տանը կտեսնեն այդ երիտասարդ կամավորներին եւ այլն, բայց կարծում եմ էլի առիթ կունենան հանդիպելու։ Հուսով եմ, բառացիորեն շաբաթներ են մնացել, այնպես որ այո, սպասեն թող մեր սիրելի տարեցները, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն Լուսինե, հիշեցնեմ, որ խնդրեմ այսօր մեր տաղավարում մեր Լուսինե Քոչարյանը, Հայկական Կարմիր Խաչի ընկերության առողջապահական սոցիալական բաժնի ղեկավարն է, նա սա մի ընկերություն է, որ հիմնադրվել է 1920 թվականին եւ 4 տարի հետո բառացիորեն նշելու է 100-ամյակը Հայաստանում գործունեության եւ բազմաթիվ ծրագրեր է իրականացրել եւ առողջապահական բաժնի սոցիալական առողջապահական բաժնի վերջին ծրագրերից ամենահետաքրքիրներից մեկը հենց այդ տնային խնամքի ծրագիրն է, որի մեջ ընդգրկվելու են այն տատիկներն ու պապիկները, ովքեր ունեն տնային խնամքի կարիք կամ չունեն, բայց ուզում են, որ իրենց օրը ավելի հետաքրքիր անցնի, եւ դրան նույնպես կարող է նպաստել Կարմիր Խաչի այս ծրագիրը։ Այսօրվա համար մենք այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, մինչ հանդիպում, առողջ եղեք։